Օգտուն եթե լի բարեկամներ միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը իսկ մենք անցնում ենք առաջ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերջերս ելույթ ունենալով մի բան հայտարարել է, որը շատ ճիշտ է եւ դիպուկ։ Ուզում ենք ներկасնել ծեր ուշադրությունը։ Փաշինյանը խոսելով արտագաղթի մասին ասաց հետեւյալը, որ հայ ժողովուրդը արտագաղթելա պատերազմների պատճառով, այսինքն կրվի պատճառով, որ իրancs worthinerը չգնան, կրիվ սովի պատճառով, որ օրնակ, երբոր ընդունվեց Հայաստանի հնապետության անկախացումը Սովետական միությունից, այդ ժամանակ խնդիրներ առաջացան եւ Հայաստանը կարծես բախվեց տնտեսական շատ լուրջ խնդիրների, դրանցից էին հոսանքը, գազը, նավթը, մի խոսքով ամեն ամեն ինչ։ Եվ այն պետության ժողովուրդը, որը քvյարկում էր հանուն սեփական երկրի անկախության, անկախությունից հետո վերակերնում եւ մեծամասամբ մղումա Հայաստանի Հանրապետությունը դառնալով Սփյուրք։ Եվ այո, ոչ մի բարեկեցիկ երկրում բարեկեցիկ կյանքով ապրող Հայաստանի Հանրապետությունից գնացած հայ չի վերադառնա Հայաստան եւ իր անցավ գլուխը չի դնի ցավի տակ թավես սուզում ենք արձանագրել որ մեր հայ ժողովուրդը եւ նաեւ ոչ միայն հայ ժողովուրդը առասարակ մարդը այժմյան իրականության մեջ սովոր է հարմարավետության սովոր է ավելի շատ ինֆորմացիա ունենալու այսքան ժամանակ երբ որ հեռուստացույցներ ասումայինի չոր ձեռնտու էր իշխանության հիմա կա համացած մարդիկ ունեն խոսքի ազատություն եւ նաեւ բոլորը ամեն ինչ շատ արագ իմանում են եւ հիմա Բոլորի դեմքը շատ արագ պատրվում է, իսկ այն, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, մի գուցե կըլքի Հայաստանի Հանրապետությունը, եթե Հայաստանը շարունակեր մնալ հակամարտության մեջ Ադրբեջանի հետ, Հայաստանը ունենա տնտեսական շատ լուրջ խնդիրներ, ինչը որ այսօր Ռուսաստանի դաշտուցումը մեզ սпарնում է, որ եթե դուք ապկից դուրս գաք, պետքը նաև դուրս գաք, յա թե ից եւ այլն, եթե դուք պետք է աշխատեք Արևմուտքի հետ, դուք պետք է ճաշխատեք մեր հետ։ Բայց մի այս ժամանակ Պուտինն անձը Փաշինյանին հրավիրում է Բրիքսի գագաթնաժողովին, ինչը որ նշանակում է, որ, որ հայ ռուսական հակամարտությունը կարող է որոշակի առումով մեղմանա եւ լուսուններ գտնուեն Հայաստանի եւ Ռուսաստանի միջե, որտեղ Ռուսաստանն ճանձնությունը ուզես թե չուզես գտնվում է այս տարածաշրջանում եւ մենք շատ փոքր երկիր ենք, որ դուրս գանք Ռուսաստանի դեմ Եարգ կանքախությունը բացարձակ արժեք է դրա մասին չես կարող խոսել, բայց կա նաև այլ տարբերակներ, առանց անկախությամ մեր պատկերած շիջումների Ռուսաստանի հետ համագործակցել, որտեւ այսօր եթե դու համագործակցես Արևմուտքի հետ, դու պետքա կո անկախությունը զիջես Արևմուտքին։ Աշխատես Ամերիկայի հետ պետքա Ամերիկային քո անկախությունը զիջեց, որովհետև ինքը ինչ ասես դու, պետքա անես դա։ Հիմա Ռուսաստանը այն ժարգուսանը մենք, մենք մեր անկախությունը զիջել ենք, թե չենք զիջել։ Հապկի Արմով, այո, որովհետև մենք որոշակի Արմով խնդիրներ ունեցանք Հապկի հետ, եւ նայ վրուսաստանի հետ պատերազմի ժամանակ, երբ որ Ադրբեջանը Հայաստանի հանրապետության սահմանների վրա կրակում էր, ոչ մեկ չեկավ ու շոկնեց։ Խնդիրը եղելա է, եւ մենք ասել ենք, որ Հապ կան իմաստը ումս համար եւ մենք ուզում ենք դուրս գալ հապկից։ Դա դրամաբանական եւ նաեւ շատ ճիշտ որոշում ա, ե, ու է, որտեղ հապկի անդամ բոլոր երկրները, քո Թշնամու հետ ունեն ավելի լավ հարաբերություններ, քան քո հետ։ Դա չի կարող եzi, քես, քեզ թույլ տալ, որ դու շառունակես քո անդամակցությունը այդ կարույցին, բայց նաեւ հասկանում ենք հետեւյալը, որ դուրս գալ ԵԱՏՄ-ից որտեղ որ ունենք տնտեսական մեծ առաջխաղացում դա Հայաստանի առաքետության տանտեսական շահույթից չի բխում եւ ժողովուրդը այդ ժամանակ կբախվի մեծ խնդիրների եւ կհիշենք նախքին տարիներ երբ որ բոլորս պահանջում էինք անկախություն բայց չգիտես ինչի անկախությունը ստացած այդ ժողովրդի ինչ որ մի մաս որոշումա որ ինքը պետքա գնա եւ ապրի դրսում որտեվ դրսում կա հաց դրսում կա հոսանք ամեն ինչ կա եւ անտեր ու դուս հայաստանի այսպես ասած թողնում են ու գնում են որտեվ անկախ նոր անկախությունը ստացած պետությունը կարծես նորացին երեխա լինի, որին պետքա պահես փայփայես, ներդրումներ անես եւ վերջում սարքես պիտանի եւ լավ օրինակելի մարդ։ Բայց այն մարտիկ ովքեր որ ղեկեցին Հայաստանը, իհարկե նրանց մեվադրանքներ չեն քննեցնում եւ իրավունքել չկա այդ նորացին երեխայից, ի սկզբանե ունեին շատ պահանջներ այդ պահանջները, քանի որ նա ինքը Նորածին հետ չկարողացավ կատարել, այդ մարդկանց ամարoverline դարեկեցիկ ապակա եւ խաղաղություն չկարողացավ վերել, իրան սեփական երեխային որոշները ղեցին։ Եվ սա է այն ամբողջ իրականությունը, ինչ պետք է իմանալ Հայաստանի անկախության դրանից հետո այ ժողովրդի դժվարության եւ Հայաստանի գնացած ժողովրդի դժվարությունն ի սկզբանե չդիմանալ եւ դժվարությունից խուսափել եւ դժվարությունը, այսպես ասած, փողայինել աուտար երկրներում զրոից ինչ-որ բանի հասնելու եւ ի՞նչ ենք ուզում ասել, որ Հայաստանում ինչպես այս ժամանակ անկախության համար այն պայքարում։ Հիմա էլ պայքարում են ՌՍ-ից անկախանալու համար, բայց ՌՍ-ից անկախանալը լրիվ ուրիշ հասկացություն է, եւ որ դու քո սահմանների ճանում ես ռուսներին, դա արդեն անկախություն է։ Պստտտ տնտեսական անկախություն չկա։ Ոչ մեկ չի կարող լինել տնտեսական անկախ երկիր, որովհետև դու ինչ-որ բան ես արտահանում եւ դու ինչ-որ բան ես ներկրում։ Իսկ ན་ դու կարաս ամեն ինչը քո երկրի ներսում անես, թակվես ու ապրես, դու կլինես անկախ։ Բայց երբ որ քեզ այնս ինչ-որ բան ես ստանում եւ դու ինչ-որ բան ես տանում, դա արդեն տնտեսական համագործակցությունն է, ոչ թե անկախություն կամ ոչ անկախություն եւ տնտեսությունը չպետքա խառնել անկախությամբ։ Եթե դու Ռուսաստանի դաշնության, դաշնության հետ աշխատում ես եւ ամբողջությամբ քո 90% արտահանումները եւ ներգրումները Ռուսաստանի Դաշնության հետ է կապված, քանթիներ ստեղծել այս երկրի հետ կամ առհամարել այս պետությունը, դա արդեն ինձ համար է ֆանթիր, որտեւ լավ թե վատ պետքա սրանց հետ լեզու գտնել ու շարունակել աշխատանքները քան դի դեռ իհարկե արևմուտքից մեզ ավելի ձերնտու առաջարկներ չեն ասել, իսկ առավոտ կդեռևս կդ որևէ առաջարկ չի արել Հայաստանի Հանրապետությունը, որ այդ առաջարկի հիմնան վրա մենք որոշում կառացնենք Ռուսաստանի Դաշնության հետ որոշ տեղերում ճաշխատելու մասին։ Այս ամ அனைից batim նաև պետք հասկան են, է հասկանանք, որ Ռուսաստանը շարունակում է քաշտամական Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ վարել, ինչը որ մեզ դուր չի գալիս, եւ նաև պետք է հասկանալ հետեւյալը, որ Եթե օրնակ Ադրբեջանը արդեն ուզում ա մտնել BRICS, Հայաստանը մտածում ա, ապա այդ ընթացքում Ադրբեջանին կմտնեն BRICS-ը, Հայաստանին կմերջեն, հետո Պուտինը կասի, ես Նիկոլ Փաշինյանին հրավիրել ե ինքը մասնակցեց, թող եթե որոշեր ու էլ շուտ որոշեր, որտեվ տեղերը սահմանափակեն եւ այլն եւ այլն, եթե Ադրբեջանը մտավ BRICS, ապա Հայաստանը միգուցե չմտնի, որտեվ Ադրբեջանը պետք ա, նաեւ հայաստանի օկտին Վիարկի, որ վիարքի որտեղի ունենա։ Մի խոսքով իրավիճակը շատ ծանր է, Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը մեծ ընդრուրցյան աշխե կանգnats եւ եթե այս ամենը չհանգուցածու Հայաստանի Հանրապետությունը ավելի կբարձթասն իրավիճակը հросներ իր եւ ինչը որ մեսաստա ձեռնտու չի, որովհետեւ ասում սովետի վերադարձը տեղի ունենա, այլ կսովետից հետո վերադարձը տեղի ունենա, ինչը որ կրկին վտանգներով ա Բաժուջը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը արդեն արտագաղթելու մտքի չի կարող հրաժարվել։